Նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո առաջին անգամ նախագահ Թրամփը Նյու Յորքի Ford Drum ռազմաբազայում է։ Առիթը ռազմական բյուջեի ստորագրման հանդիսավոր արարողությունն է։ Հին տանկերն, օդանավներն ու նավերը փոխարինելու ենք նորագույններով։ Հուսով եմ այնքան ուժեղ կլինեն, որ դրանք կիրառելու անհրաժեշտություն չի լինի, բայց եթե երբևէ այն կիրառելու անհրաժեշտություն ծագի, որևէ մեկը մեզ չի հաղթի։ 716 միլիարդ դոլար արժողությամբ ռազմական բյուջեն 16 միլիարդով ավելի է նախորդից։ Նախագահը զինվորականներին կետ-առ-կետ բացատրել է ծախսերի անհրաժեշտությունն ու անդրադարձել է նաև տիեզերական ռազմական ուժեր ստեղծելու անհրաժեշտությանը, որի մասին Թրամփը բազմիցս խոսել է։ Նա ցանկանում է Ամերիկան հզորացնել ոչ միայն երկրի վրա, այլև տիեզերքում։ Մենք ունենալու ենք տիեզերական ուժեր, տիեզերքում մեր ներկայությունը բավական չէ, մենք պետք է դոմինանտ լինենք նաև տիեզերքում։ Նորաստեղ տիեզերական ուժերը պետք է պաշտպանեն ամերիկյան արբանյակները, ապահովելով հերահաղորդակցության անվտանգությունն ու պետք է բացառեն այսպես կոչված լրտես արբանյակների գործունեությունը տիեզերքում։ Գաղափարը նոր չէ, 1983-ին նախագահ Ռոնալդ Ռեյգանն առաջարկել էր ստեղծել տիեզերական ռազմաբազա, սակայն աստղային պատերազմների հավանականության շուրջ հորետեսական քննարկումները կոնգրեսին թույլ չտվեցին տեսականը վերածել գործնականի։ Հիմա Թրամփը նախատեսում է 8 միլիարդ դոլար նախնական ներդրում անել տիեզերական գաղափարի մեջ։ Հաջողելու դեպքում այն կդառնա 1947 թվականից ի վեր ամերիկյան ռազմական ուժերում առաջին նոր ճյուղը։ Թրամփը նախատեսում է բյուջեի 12 միլիարդը ծախսել այնպես, որ արդյունքը տեսանելի լինի նոյեմբերին կայանալիք ռազմական շքերթի ժամանակ։ Ամերիկյան ռազմական ուժի ցուցադրության համար միլիարդավոր դոլարների ծախսը շատերը քննադատում են։ Այդուհանդերձ ռազմական բյուջեն ճնշող մեծամասնությամբ հաստատել են և հանրապետականները, և դեմոկրատները։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։